Ուրիշների պես չքնենք, այլ Արթուն և զգաստ լինենք։ Առաջին Թեսաղոնիկեցիներ, գլուխ 5-6-րդ խոսք։ Արթուն լինենք մանրակրկիտ ուշադրություն դարձնելով բոլոր հրահանգների վրա, որոնք տրվել են մեր Աստծո կողմից այն առնչությամբ, թե ինչում է կայանում Իրեն ընդունելի ծառայությունը։ Հետևենք մեզ, ջանալով, որքան հնարավոր է ավելի ճիշտ ընթանանք մեծ քահանայապետի հետքերով։ Լինենք զգաստ, այսինքն չլինենք թեթևամիտ։ Չնայած մենք երջանիկ ենք ու ուրախ տիրոջում, ազատ ենք անհանգիստ հոգսից, որը շատ մարդկանց է համակում մեր հոր բնավորության և ծրագրի մասին սխալ պատկերացման հետևանքով, մենք ամեն դեպքում կարող ենք զգոն լինել, անկեղծորեն գնահատելով ներկայիս բարենպաստ հնարավորությունները և արտոնությունները, որոնք կապված են տիրոջը ծառայելու հետ, այլ ոչ թե լինենք անհոգաբար, անփույթ, մեր ձեռքից բաց թողնելով հնարավորությունները և արտոնությունները, որի համար հետագայում կզղջանք։